գիտեք ինչ աղի։ Իս գիշերն ինձ երազ եմ տեսել, շատ վատ երազ եմ տեսել, շատ վատ բան։ Ինչ ես տեսել։ Շատ վատ բան։ Լիլի ջան, քո դեպքում շատ վատ բանը մի քիչ հարաբերական է, մի քիչ մանրամասնի հասկանան։ Երեխեք, դե ուրեմն սենց տեսնում եմ, իբրև ավտոյով գնում եմ, ուրեմն պիտի կանգնեմ նշված տեղի, տորմուզներից չի պահում, ու դեմս ինչա, չգիտեք, ձոր։ Բա ինչ արեցիր։ Դե ինչ պիտի անեի, Սոմա, Սոնա։ Սենց մի կիպ կանգնեցի, հետո սենց ավտոն երազից մեջ տարա Խադավիկի մոտ սարքելու, էլի տեսնեմ ես անգամ երկու տանցից անգամ շատ ուշացրեց։ Վայ, Լիլի, հանգստացի, տենց լուրջ մի վերաբերվի երազների։ Վայ, Սոնա, գիտես, ես ինչ տեսնում եմ, կատարվում է երազումս։ Լուրջ ես ասում։ Տոմա, դաժ այս այն տեսել, որ ասվես լուրջ ես ասում։ Վայ, Լիլի, ինչ ես խոսում։ Վայ, երեխեք, լուրջ եմ ասում, օրինակ, որ երազումս տեսնում եմ ընկերս ինձ թազա հեռախոս առնում, սենց արթնանում եմ իրան, պատմում եմ, առնում ա։ Լիլի, այդ չի իրականանում, այդ դու ես իրականացնում։ Այդպես նույն ձևի էլ Մաշայի երազներն են իրականանում, գիշերը երազում շաուրմայա տեսնում, զարթնում, առնում, ուտում ա։ Երեխեք, իսկ տենց եղել ա, որ դուք սենց երազում վատ բան տեսեք ու վեր թռնեք։ Հա, Լիլի, իմ հետ եղել ա։ Բայց քո հետ երևի սաղ շենքն էլ ա, չէ, վեր թռնում, Մաշա։ Ոմանց, շատ հետաքրքիր ա, դու երազում ինչ ես տեսնում։ Օրինակ այն օրը տեսել եմ, որ երազում ամուսնացել եմ։ Դե հազիվ էլ դու այդ երազումը տեսես, էլի։ Բայց Տոմ ջան, դու որ վախենալու երազներ ես տեսնում, ջրին պատմի։ Մաշա, բայց դրա ինչն էլ վախենալու։ Տոմ, քո համար չի վախենալու, հետը ամուսնացող տղու համար ա վախենալու։ Երեխե, գիտեք իմ հետ ինչքան շատ ա եղել, որ երազում սենց բարձր տեղից ընկնում եմ, շրխ։ Ու միշտ գլխի վրա, չէ, Լիլի ջան։ Բայց որ սենց ասեցիք, երեխե, հիշեցի, այն օրը ես էլ վախենալու երազ էի տեսա, արթնացա, գնացի բնական սոկին պատմեցի։ Սոնա, ինչ սոկ, երազը ջրին եմ պատմում։ Հա, գիտեմ, Տոմա, ուղղակի տան ջրերը կտրել էին։ Երեխեք, ինչ եք խոսում, ինչ երազ, ինչ բան, ինչերի եք հավատում, մարդու ճակատին ինչ գրած, այդ էլ կլինի։ Պատկերացնում եք Մաշայի ճակատին ինչքան բան կարա գրած լինի։ Երեխեք, գիտեք չէ, բայց նեշ չի, որ ես միշտ ենց վատ երազներ եմ տեսնում, էն օրը երազումս տեսա, որ $1000 փող եմ գտնում, պատկերացնում եք։ Լուրջ ես ասում, բա ինչ արեցիր։ Դե Սոնա, ինչ պիտի անեի, անցած երազից մեջ մեկից $1000 պարտքո փող էի վերցի, տարածիք տվեցի։ Ես էլ այն օրը երազում չայնիկ եմ տեսել, տեսնեցիք ինչ ա նշանակում։ Ասեմ, Տոմ ջան, այդ նշանակումը տանն ես մնալու։ Լուրջ ես ասում։ Իսկ որ երեք երազում 4 հատ մուկ եմ տեսել, այդ ինչ ա նշանակում։ Ասեմ, Տոմ ջան, այդ նշանակումը տունն ես մնալու։ Մաշա, չայնիկը չէ։ Տոմ ջան, քո դեպքում ինչ էլ տեսնես, նշանակում ա տունն ես մնալու։ Երեխեք, այն օրը նես խառը երազ տեսա, ուրեմն սես տեսնում եմ, սես ինձ թևեր ունեմ, սես թռնելով գնում եմ, մեկ էլ հոպ, երկնքում փիղ եմ տեսնում, հետո Չարենցը սես դատավորի շորերով գալիս ա։ Վայ, Լիլի, ես ինչ խառը երազ ես տեսել, հաստատ բաց ես քնել։ Ինչը։ Տուտուզըդ։ Հա, դե Սոնա, ինքը միշտ էլ բաց ա գնում։ Չէ, երեխեք, ես մեկը շատ խառը երազ էր, ես աչքիսի ինչ կա չկա բաց ա քնել։ Լիլ, եթե տենց վախենալու երազներ ես տեսնում, կարաս բարձիդ տակ դանակ մկրատ դնես, էլ չես տեսնում։ Հա, ճիշտ ա, փոքր ժամանակ բարձիս տակ միշտ մկրատ էին դնում։ Հա, Լիլի, դրա համար ա ուղեղդ կտրտվել։ Բայց ասեմ ձեզ, էդ աշխատում ա, դրա համար էլ ես վախենալու երազներ չեմ տեսնում։ Ինչի, բարձիդ տակ դանակ կա դրած։ Դե, բարձիդ տակը որն ա, ջեբս։ Երեխեք, իսկ հեչ դուք էրոտիկ երազներ տեսնում ե։ Չէ, չէ, չէ։ Բայց ինչի ա, որ ես միշտ էրոտիկ երազներ եմ տեսնում։ Դե, Լիլի, ասում են, մարդ երազում տեսնում ա այն, ինչ իրա հետ կատարվել ա օրվա ընթացքում։ Իսկ դու գիտեիք, որ երազը ընդամենը 7 վայրկյան ա տևում։
Vai, suta Toma. Ինձ ոչ չկա։ Ոնց կարա 7 վայրկյան տեվի նոր ասեցի որ ավարիա տվեցի ավտոն տարա բանը Խադավիկի մոտ սարքելու։ Ոնց կարա ես 7 վայրկյան կենտրոնից հասնի Զովունի։ Ոյ երեխեք ինչ եք խոսում ինչ երազ ինչ վատ բան։ Զարա դու չես հավատում որ երազում ինչ տեսնում ես իրականանում է ինչ վատ բան տեսնում ես իրականանում է։ Իմ հետ Իմետ ինչի պետք է վատ բանը լի լիլի ջան, հա? Ինչի պիտի վատ բանը լնի? Թու միա պետ, սատանի ատանչը խում, թու, ինչի պետք է վատ բանը լնի, հա? Զարա, այսինքն երազահանին չես հավատում? Բայց երազահանը ով է որ ես իրան հավատամ, հա? Բայ, Զարա, այդ մարդիկ երազահան են եղել, երազահան են գրել, որ դու չհավատաս երազահանին։ Բայց ճիշտ է, երեխեք, օրինակ մի հատ ծանոթ ունեմ, աղի բլիթ է կերել, գիշերը երազում իր ապագա ամուսնուն է տեսել։ Ես էլ եմ ամեն տարի աղի բլիթ ուտում։ Տոմա, ամեն տարի թե ամեն օր։ Մաշիս, դու կերել ես աղի բլիթ։ Ջահել ժամանակ կերել եմ։ Դրա համար տենց լցվել ես։ Այնքան ես կերել, որ երազում ջրի փոխարեն քեզ պիվա են բերել։ Բարև ձեզ։ Բարև Լուիզա։ Բարև Լուիզա, բարև։ Բարև ձեզ, Սևուրքատից Սևուրքատ շոփինգ անողներ։ Բարև։ Հլա ասեք տեսնեմ այսօր ինչ եք տուֆտում։ Լուիզ, ես ազգային ժողովի նիստես նայել։ Չէ, ինչի՞։ Վետ ի՞նչ ձև ես մեր հետ խոսում։ Լուիզ, իսկ դու վախենալու երազներ տեսնում ես։ Վայ, Լիլի ջան, ոչ չեմ տեսնում։ Ձեզ այդ անցկացրած ամեն վարկյանս վախենալու երազ է։ Լուիզա, իսկ ու գիտես, որ ամեն վատ երազ իրա նշանակությունը ունի։ Լուրջ։ Չէ, չգիտեի։ Ասենք երազում, որ կռիս ես տեսնում, նշանակում է, որ այդ օրը վատ է անցնելու։ Հա։ Իսկ գիտես, որ իրականում ես կռիս տեսնում ինչա նշանակում։ Չէ։ Նշանակում որ կանգնած ես ոմս քլաբի բեմում ու կողքը զառանա կանգնած։ Աղջիկներ ջան, բարև ձեզ։ Բարև։ Կարջան։ Հա ջան։ Գիտես, չէ երազիս մեջ քեզ եմ տեսել։ Իա։ Ինչ էի անում։ Բախալի ոնց պատմեմ, Կարջան։ Ոնց կա տենց էլ պատմում։ Սենց որ ես գոռում էի, ասում էի ավելորդ հարցեր մի տուր։ Բա։ Դե այդ երազ չի, Լիլի ջան։ Այսինքն։ Այսինքն ավելորդ հարցեր մի տուր, գնացեք պատրաստվելու, հավելացնեք։ Արի, ահ, այտեսնենք էլ ինչ ես տեսել։ Կար։ Կար ջան։ Հա, Մար ջան։ Գիտես, այսօր ես էլ եմ գիշերը քեզ երազումս տեսել։ Դաժե չեմ էլ ուզում հարցնեմ ինչ էի անում, գնա պատրաստվի։ Բարի երեկո, բարի գալուստ, միակում, որի անդամները վաղուց արդեն դարձել են մի մեծ ընտանիք։ Հով ջան, որ պանիր ուտում ես, խալաջենիկի դուռը բաց մի թող։ Բարի երեկո, բարի գալուստ, ումս կլավ։ Օրկեստրա եւ Հովիկ Արշակյան, ինչպես միշտ բարձր ու գումեր, բարձր ծափարությունները տղաներին, մեր երաժիշտերի տաղանդաշատ, շնորհակալություն շատ, անցնենք առաջ։ Իսկ այժմ բեմ արթակը տրամադրում ենք նրանց, ովքեր փոքր ժամանակ չեն խաղացել ռազետկայի հետ, որովհետև ռազետկայի ծնողները դեմ են, որ ռազետկան խաղա նրանց հետ։ 11 վայրկյան առաջ Edge-ն է բեմ արթակում ձեր բարձր ծափարությունների ներքո։
Առաջին 11 վարկանի համար բեմում ուզում հրավիրել Սոնա Մաթևոսյանին, իրա նկարակ շատ բարձր ծափարեք։ Եվ միանգամից առաջին 11 վարկանը, ուղղակի 11 վարկյան։ Ոնց թե երկու ամիս ամնաց է։ Իրոք ցավում եմ, բայց գիտեք ինչ, պիտի այդ երկու ամիսը սենց լավ անցկացնեք։ Արդե ոնց լավ անցկացնեք, ոնց լավ, երկու ամիս ամնաց է, գոնե երկու զուկես։ Չէ, ես հասկանում եմ, բայց պիտի լավ մարդկանց հետ շփվեք, տրամադրությունը բարձր պահեք, որքան հնարավոր է հաճույք ստանաք կյանքից։ Հիմա դե հեշտ է ասում։ Հա, հա։ Չէ, այս տրամադրվածությունը շատ վատ արդեն։ Ձեր քաշի։ Խնդրում եմ, էլի փորձեք, փորձեք մի հատ խորը շունչ քաշեք։ Չէ, ավելի խորը։ Փչեմ։ Հիմա, հիմա ժպտացեք։ Այ երկու ամիս խնդրում եմ, այդպես ժպիտով, ուրախ։ Հա, լավ երաժշտություն լսեք։ Երկու ամիս։ Եվ այսպես այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Պարոն նախագահ, հաջան, ուրեմն ըստ պրոտոկոլի ձեզ մնացել է կառավարելու ընդամենը 2 ամիս։ 2 ամիս։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Հաջորդ 11 վարկյանը պատկերացրեք կոնֆլիկտային 11 վարկյան։ Արա մտնում եմ, դեմ եմ նայ։ Արա ես էլ եմ մտնում, արա դու դեմ մտնա այդ աղա։ Կփոքսեմ քիթդ կծաբախվի գետին, հա։ Արա ես ասս բրուսկս կմցնեմ կլաններդ հատիկ կհանեմ, արա։ Արա սիրտը կանեմ կուտեմ նervերից վրա մի ազդի։ Արա սենց ասեմ մնոր լեղա պարկա տնից հապ կտամ քարո կտամ դեմքի, արա։ Ոյ որ արա ուզում ես քեզ բարի տամ, արա հարազատներն բարեկամներ։ Արա ես ասս բրասլետով կչրփեմ ուշկդ կետ, հա։ Արա վիզիտ կգտրեմ արունը կծորա։ Արա սիրտը կանեմ, արա փոքը ջարդ կանեմ կուտեմ, արա ինչ ես խոսում, դու անցեմ, արա։ Կուտեմը լավ ասի։ Հա։ Կտամ քիթը կծաբախվի լավ։ Արա քաշի չխապտես մոտը դիջարդ եմ, արա Որ բազելով կետ ասա տաղա։ Արա քզիկ դես ինչ կանեմ, կկտրտեմ բասորմա կդնեմ։ Հա։ Կծախեմ։ Այդ դու ես ան բանըս ասում, արա դու հաստ եմ տաղա։ Արա հաստում եմ։ Արա սակի գլխը պրոստնացնակ։ Արա սակի գլխը մաշկը դետ կփռասենց ասեմ։ Ձիբե իշորաս։ Օ՜յե։ Ա, ի՞նչ աշխատան։ Ես եմ։ Ես գնացի։ Դիե։ Անցին։ Շնորհակալ։ Մերսի քուկա ջան։ Ոշխարա լրիվ։ Ես իրավիճակից 11 վարկյան առաջ։ Դուք երկուսդ շատ լավ եք ապրել, այնպես որ երկուսդ էլ ընկնում եք դրախտ։ Անցեք այս դռնով։ Օքե։ Անցնում եմ, ես ասում եմ, ասում եմ։ Հաջորդ 11 վարկյանը պատկերացրեք սուպերմարկետում։ Կաշվել եք, արա 50 դրամ տոպրակ, ես ի՞նչ եք խոսում, արա։ Այ, կներեք, բայց ես մեղավոր չեմ, գնելն եմ այդպեսի։ Չէ, մեղավոր չես, քարքարիկ ժողովրդին է ձեր 50 դրամով, արա։ Ես ի՞նչ մեղք ունեմ, տեսել եք գրեչկան ինչ արժե։ Ա, պատկերացնում ես 50 դրամի մեջ քանյա 10 դրամ կա, ժամանակին տոպրակը 10 դրամ էր, իսկ դրանից առաջ բաբշե ծարի է։ Հասկանում եմ հարգերիս, բայց համաշխարհային բանկի մոնիտորինգների շնորհիվ որ մենք հիմա տենց գները տենց են կանում, մի մեջը մեղքը չի։ Արա մոնիտորինգս խառնին իրար, ասում եմ 50 դրամ տոպրակ, ի՞նչ եք խոսում, թալանը մեկ ժողովրդին, թալանը մեկ, կերա գրպիկ, 50 դրամ տոպրակը, որ հետո դառնում է զիպիլի տոպրակ տանում թափում է։ Լսեք, պարոն Ձիկապրաս, ձեր բաները ին վրա տես չի ազդելու, մի գոռացեք։ 50 դրամ չեմ տալի։ Մի տվեք, չեմ տալի։ Ես տոպրակ չեմ տալիս, հա, գնացեք, այդպես բան։ Լավներ։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։
Coleg Jean, este erlețele hașvi. Este cocordilos și zăvere hașvi. Ca al mini cretănății cam hașvi, șcanega. Sericram morațel. Sericram nelete. 752.000 dram plus 50 dram toprak. Cășvele ca la 50 dram toprak și zăvara. Հաջորդ 11 վարկյանը շատ տխուր 11 վարկյան։ Բայ գագո, էսի ջան իր գագո ջան։ Լավ, լավ, ոչինչ, ոչինչ։ Էսի ջան իր գագո ջան, գագո ջան։ Լավ, ոչինչ, ժամանակը կբուժի։ Այ ես ոչ եմ դիմանալու գագո ջան։ Էսի ջան իր դու իմ հետ գագո ջան։ Լավ, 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 ոչինչ, ոչինչ, ոչինչ։ Այ էսի ջան իր գագո ջան, գագո ջան։ Ոչինչ, ոչինչ։ Ոչինչ, ոչինչ, ոչինչ։ Էսի ջան իր ախնդրի մեջ գագո ջան։ Ոչինչ, ոչինչ։ Լավ, լավ, всё, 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 լավ, всё։ Հավաքվի, հավաքվի։ Հավաքվի, всё, իսկականից արդեն լուր թալգա, թալգա։ Գագո ջան։ Շարունակե ապրել։ Հաստատ, հաստատ։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Ժողովուրդ ջան, դե պսակները վերցնենք, խունկը վերցնենք ու գնանք։ Ախ, մոտըս! Եսի ճարի կաքոճան! Մենչի պիրպը, պուզում պիրպը! Եվ մեր վերջին 11 վարկյանը, երկի մա... ճիշտ եմ ասում, երկի մասնագետի մոտ։ Ապրես, մի հատ նորմալ։ Տեսեք, արդեն մաքուր ֆալցետ է երկում։ Ֆանտաստիկա։ Ֆալցետ։ Ֆանտաստիկա։ Դուք վարպետ եք, շատ շնորհակալ եմ, իսկապես դուք։ Ասում եք, չէ, դուք տեսեք, մայրն եք ձեր տղան արդեն ֆալ, մի հատ էլ։ Որը մասնագետն է կարևոր, մասնագետը շատ կարևոր է, ֆալցետ սովորելու համար։ Շատ դժվար է, ֆալցետը շատ դժվար է։ Հա, բայց դուք կոպրեք, իսկապես, դուք շատ շատ շնորհակալություն։ Մայրիկ ջան, քույրիկ ջան, ինչի մասին է խոսքը։ Շնորհակալություն։ Ապրես, շատ ապրես տղա ջան, արդեն կարգավորվեց ձայնը։ Հա, մերսի շատ, շատ մերսի, երկու շապտի կգանք ժամը։ Հա, բայց 2200 դրամ, էլի։ Հա, իսկ կարանք ուրիշ ձև վարձա, այդ լավ, հեսա կուղարկեք։ Օ, շատ լավ, բայց եթե տեց պահ կա, ուրիշ ձևի։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք եք Գուրգեն Վարազդատովիչը։ Այո, այո, ես եմ, մենք ենք, ես եմ, մենք ենք։ Ես լսել եմ ձեզ մասին շատ, տղայիս եմ բերել, ինքը մանկուց երգում է, շատ լավ, շատ լավ, շատ լավ դիապազոն ունի, ինչ ասես, երգում է, բոլորը տենց ծափարում են, ուղղակի մի հատ խնդիր կա, գիտեք, ֆալցետները չի բացվում, այսքան տարի է երգում, երգում այդ ֆալցետային զոնան իր մոտ փակ է, ում մոտ տարել եմ, ինչ արել եմ, ինչքան աշխատել են, միևնույն է, ֆալցետը չկա, չկա։ Մասնագետի խնդիր է, նայես թե ոնց աշխատում, մի հատ ստուգ են երեխայի ունակությունները, մի հատ ֆալցետ։ Տղա ջան, ֆալցետ։ Լավ, պարզա, կանգնի։ Սիրված էջ Women's Club-ի բեմում, բեմը հարթակում են Բոնին և Սոնան։
Բարև ձեզ. Բարև ձեզ. Ֆոտոշոթը դուք եք։ Այո։ Հա, ճիշտ եմ եկել ուրեմն։ Բայց ինչի՞ է դրան վրա գրած Ֆրանսիայի դեսպանատուն։ Դենց եմ գրել, որ շատ մարդ է, քուրիկ ջան։ Հենա գրեր Ամերիկայի դեսպանատուն, ավելի շատ մարդ կգա։ Հավատանեմ, այդքան կլիենտ որ գա, ես չեմ կարա սպասարկեմ։ Լավ, ես նկարներ էի պատվիրել։ Հա, դու ես որ Ամերիկայում այդ տղու հետ էի շփվում, ուզում էի ես նկարներ սարքեմ, որ դուր գաս։ Հա, հա, հա։ Սարքել եմ։ Տեսեք, առաջինը նկար էի ուզել, որտեղ խնդրել էի, որ քիթիկս փոքրացնե, կարել եք։ Սարքել եմ, քուրիկ ջան, հրես։ Հրես։ Էս ինչա։ Ոնց ինչա։ Դու չէր ասի քիթը ցնես փոքրացնես, որ սաղի քթերի նման չլինի։ Էսի հաստատ ոչ մեկի քթի նման չի։ Ահա որա, շատ վատ է։ Մի ոպե, նկար էի ուզել, որտեղ ես ընկերուհիներիս հետ եմ, բայց նենց լինի, որ ես իրանցից սիրուն երևամ։ Սարքել եք։ Սարքել եմ, իհարկե սարքել եմ, հրես։ Ինչի՞ ան արս ենք ասում ինձ։ Որովհետև ես ուզել էի, որ ինձ սիրունացնեք, ոչ թե ընկերուհիներիս գեշացնեք։ Որի ջան, կարող եք գիտես ես, ես ֆոտոշոփ անող եմ, ոչ թե մեյքափ արտիստ։ Լավ, մի ոպե, նկար էի ուզել, որտեղ երևա, որ իմ նախկինը շատ հարուստ ու հայտնի դեմք է, սարքել եք։ Սարքել եմ, ընկերդ, որ նախկինը հայտնի ա եղել, հրես։ Ահա։ Էս սուպա։ Հալը պապին ա TikToker։ Չեսան հայտնի ա։ Ոյ մամա ջան։ Ես ասել էի հարուստ ու հայտնի։ Հարուստ ու հայտնի։ Հա։ Սարքել եմ, քուրիկ ջան, հրես։ Տրիկ խճո։ Համ հարուստ ա, համ հայտնի։ Հա, էս լավ ա, շատ լավ ա։ Շատ լավ ա, բայց ինչ ես նանկամից վրա տալի, քուրիկ ջան։ Դես մի նայ վրես։ Լավ, տեսեք, նկար էի ուզել, որտեղ երևա, որ ես ահա որ բարի եմ, կենթանիների եմ կերակրում, սարքել եք դա։ Սարքել եմ, կենթանի կերակրելուց, հրես։ Ահա։ Ինչ ես տեսնայում ինձ։ Անորմալ եք դուք։ Ինչ եմ ես դինոզավրի կերակրում։ Դինոզավրերը վերացել են, գոյություն չունեն։ Ճշտո։ Հա։ Հալա դու յանի քթել ես ամենավերջ դինոզավրին, գոյատևությունը պահպանում ես։ Այ, ասեք չի կարա գոնե նկար սարքեիք, որտեղ ցիտիկների եմ կերակրում։ Սարքել եմ, ցիտիկով եմ սարքե։ Ուրա։ Հեսա թրջունի ես կերակրում, հրես։ Ահա։ Գտալը լրիվ պակաս, այն չեմ ես օթրում։ Ոնց ինչ ես օթում։ Հա թրջուն ա, թրջունները օթում են, թրջուն, արմատը թրջել։ Լավ, չկա նկար առանց կենթանիների, որտեղ երևում է, որ ես բարի եմ, բարություն եմ անում։ Կա, քուրիկ ջան, մի հատ թափառական մարդու լավություն ես անում։ Հլը։ Հրես։ Ահա։ Ինչ ես պատհատրեք մի հատ, ես ինչ եմ պատճում ես թափառական մարդուն։ Գոնե փող տայ։ Քուրիկ ջան, ես մարդ համար ես քեզ լավա, որ իրան 50 դրամ տաս, թե մի հատ պատճես վիզը։ Գոհելի վիզը չեմ դրել։ Լավ, մի ոպե էլի։ Նկար էի ուզել, որտեղ երևա, որ ես համեստ գլուխսկախ աղջիկ եմ։ Սարքել եք այդ նկարին։ Սարքել եմ, համեստ գլուխսկախ աղջիկ ես, հրես, համեստ նկար։ Իսկ ո՞նց դուք, ես ասում եմ, համեստ գլուխսկախ աղջիկ եմ, իսկ դուք այս նկարը ակումբում ա, ինչ որ մերկ տղաներ են, հիմար է։ Հա, բայց ձերդ ակրոշկայա։ Պեսան համեստ ես, էլի։ Իրոպե։ Նկար էի ուզել, որտեղ ես թանկարժեք մեքենայով եմ։ Գոնե այդ նորմալ սարքել եք։ Սարքել եմ, հրես։ Ահա։ Էս ինչա։ Ինչ ես գոռում ես։ 7000 դոլարով լվացքի մեքենայա։ Լապարիկով ես սարքել եմ։ Ոյ։ Իսկ սարքել եք այն նկարը, որտեղ երևում է, որ ես ահա որ շատ փող եմ աշխատում, լիքը փող։ Սարքել եմ, հրես։ Հեսա փող եք արել։ Ոնց ինչա, գիտես ինչ քվեր են աշխատում։ Մենակ ես ամիս 200,000 ծախսում եմ վրեժը։ Ես իբրև հենց հիմա ջնջի ես նկարը, ես չեմ ուզում այս ճանապարով փող աշխատեմ։ Չես ուզում ուրիշ ճանապարով, հրես։ Ուրիշ ճանապարհա, ի՞նչ ես ասում։ Մի ոպե էլի, ներվայնացա ես ահա որ։ Սարքել եք նկար, որտեղ երևում է, որ ես արվեստագետների ընտանիքից եմ։ Խնդրում եմ ասեք, գոնե մեծ եք նորմալ սարքել։ Իհարկե սարքել եմ, որ դու արվեստագետների ընտանիքից ես, հրես։ Էս ինչա։ Ոնց ինչա։ Այդ տղեն, որ տեն այս նկարը, հաստատ կմտածի, որ դու արվեստագետ ես։ Բայց ես հարուստ արվեստագետ եի ուզել։ Քուրիկ ջան, ձեռես առնում։ Հարուստ արվեստագետ որտե՞ղ ես տեսել։ Ընդրի կամ հարուստ կամ արվեստագետ, երկուսը մեկում չի լինում։ Լավ, իրոպե, ես այդ տղուն ասել եմ, որ առողջ ապրելակերպ եմ վարում, սպորտով եմ զբաղվում, տենց նկար սարքել եմ։ Սարքել եմ, որ դու սպորտով ես զբաղվում, հրես։ Հրես, ի՞նչ ես զբաղվում։ Ես ի՞նչա։ Սումայով ես զբաղվում, հրես։ Բայց ես ասել եմ, ի՞նչ, հրես, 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 ի՞նչ։
Կարոստ ավտոս պճացել է, կգաս մի հատ հերես։ Հտարի հերի երի։ Արի կուրը։ Այսօր Women's Club-ում հյուրընկալել ենք Foodie.am ընկերության ներկայացուցիչներին։ Ողջույն։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Նախ ներկայացնեմ մեր թիմին ու կխոսեմ արդեն մեր գործունեության մասին։ Գարիկը, մեր շեփ խոհարարը, Ռոստոմը եւ Արտակը։ Foodie-ն սնունդ պատրաստող ու առաքող ընկերություն է եւ մենք արդեն 2 տարի շուկայում մատուցում ենք ամենավորակյալ սնունդը։ Մենյուում ներառված է ինչպես պատրաստի, այնպես էլ կիսապատրաստի սնունդ, ինչու եմ ասում կիսապատրաստի եւ ոչ կիսաֆաբրիկատ, քանի որ մեզ հայտնի կիսաֆաբրիկատները պահպանման բավականին երկար ժամկետ ունեն, իսկ այն կիսապատրաստի սնունդը, որ մենք ենք ներկայացնում, պատրաստվում է տեղում 1-2 օրվա սպառման համար է եւ պատվիրելու դեպքում կարելի է պահել մինչեւ 7 օր։ Ունենք մեր պաշտոնական կայքը, Foodie.am-ը, անհատական առաքման համակարգ եւ իհարկե նաեւ կորպորատիվ համագործակցություններ ունենք, որի մասին կարծում եմ ավելի հանգամանալից կխոսի Արտակը մեր տնորեն։ Խնդրեմ, Արտակ ջան, բարի երեկո ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչով է տարբերվում Foodie.am-ը այլ սնունդ առաքող ընկերություններից։ Ինչպես նշեց Էլենը, Foodie-ն արդեն 2 տարի է շուկայում է, մենք փոքր-փոքր քայլերով գնացել ենք առաջ ու շուկայում ունենք արդեն մեր հիմնական ու կայուն տեղը։ Ամենամեծ առավելությունը, որ սննդի ոլորտում, եթե հիմնական հետաքրքրվող մարդիկ կնշեն նաև, դա օգտագործվող բաղադրիչներն են, թե դու ինչ բաղադրիչ ես օգտագործում որակյալ սնունդ ստանալու համար։ Մենք այդ հարցում բավականին բծախնդիր ենք, այսինքն չենք օգտագործում ու չենք նշում մենակ տեղական, տեղականն էլ ունի իր որակային հատկանիշները եւ դրան բավականին շատ ուշադրություն ենք դարձնում։ Որևէ սննդի մեջ մեր արտադրած չի մտնում որևէ հավելում, օգտագործում ենք բարձրորակ եւ կարակ եւ մսամթերք ու ամեն ինչը, մսամթերքին ուշադրություն ենք դարձնում հնարավորինս ավելի շատ, որ չպարունակի նույնիսկ հա այդ կենթանին մինչև միս դառնալը, սնված չլինի արհեստական որևիցե կերով, եւ կարակ սպրեջ երբևիցե չենք օգտագործում ոչ մի արտադրանքի մեջ։ Այսինքն ձեր ձեռքը գլխին է կենթանու դնում փոքրուց, որ փոքրուց պահում մեծացնում ենք։ Պահում մեծացնում օրտում ենք։ Մեր հա պահում մեծացնում ենք, որպեսզի կարողանանք որակով սնունդ նաեւ մատուցել։ Իրականում շատ մեծ ուշադրություն ենք դարձնում դրան ու այն ինչ կուզենք մեր երեխաներն ուտեն, այդ մենք մատուցում ենք ազգաբնակչությանը։ Ահա, շատ լավ։ Իսկ օրինակ ո՞ն է Foodie-ի ձեռագրային ուտեստը, այն կարոննի նոմերը։ Քանի որ մենք նաև նպատակ ունենք գնալով ազգային սնունդները վերհանելու, արդիականացնելու ու մատուցելու նորովի, ունենք հայկական ավանդական կուրկուտ։ Կուրկուտ։ Այո, որը Սյունիքի եւ Կապանի բաղադրատոմսով պատրաստված ուտեստ է։ Մենք հյուրեր ունենք Սյունիքից։ Բավականին ծանոթ կուրկուտի հետ, այդպես է։ Ես կուրկուտի հետ կապված փոխանցեմ Սյունիքցի իմ գործընկերոջը, որը ավելի մանրամասն կպատմի Գարիկին։ Գարիկ ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Foodie-ի առաքելություններից էր հանրությանը ներկայացնել ոչ այդքան հայտնի ավանդական ուտեստներ, ու ես քանի որ Կապանից եմ ու Կապանում կուրկուտը, ու ոչ միայն Կապանում, Սյունիքում, Արցախում, Սյունիքում, Արցախում կուրկուտը հայտնի ուտելիք է, տարբերություններ կա Արցախում խոզի մսով են պատրաստում, Սյունիքում տավարի մսով, մեր բաղադրատոմսում տավարի մսով տարբերակն է։ Կարանք փորձենք այսօր։ Ճիշտ ասած բերել ենք, բայց պետքա տակացվի, չգիտեմ։ Ախպերս։ Okay։ Հա, բոլորին խորհուրդ կտամ փորձել։ Ինքը շատ պարզ բաղադրատոմս է, ընդամենը ծորեն ու տավարի միս, բայց
անմահական համ ունի ու ով չի փորձել, կարող է մեր կայքից պատվիրել ու փորձել։ Մենք հենց հիմա հարցում կանցկացնենք։ Ով է կերել կուրկուտ։ Բայց քչերը։ Իսկ ինչ կասեք կորպորատիվ համագործակցությունների ամանորյա պատվերների մասին, օրինակ ինչպես կարող են ձեզ հետ համագործակցել։ Շատ լավ, մենք շուկայում մեր հիմնական տեղը գրավելուց հետո սկսեցինք նաև կորպորատիվ լանչեր մատուցել ընդմիջումների համար։ Ներկա պահին 700 և ավել աշխատակիցներ կան, որոնց մենք ամեն օր աշխատանքային օրերին լանչ ենք մատուցում։ Ամեն օր 700 հոգու։ Այո։ Արտակ ջան, ճիշտ ասած, մենք մոտ 20 հոգի ենք, ներողություն, խոսքը ընդհատեցի, մեզ էլ այսօր եկավ ձեր առաքումը, ֆանտաստիկ համեղ էր, տաք էր, քիչ էր։ Քիչ էինք ուղարկել, որ պատվիրեիք մնացածը։ Կորպորատիվ հաճախորդների ձատ նաև, հա, որ ուղարկում ենք մի քանի տարբերակով կորպորատիվ, ունենք սառնարաններ տեղադրած տարբեր ընկերություններում, որտեղ աշխատակիցները կարող են սառնարաններից վերցնել, տակացնել և համտեսել, և ունենք նաև օնլայն առաքում, որ տակ տարբերակով արդեն առաքումա միանգամից հաճախորդին։ Առաքումների մեջ, այդ կորպորատիվների մեջ շատ մի հատ կարևոր մանր կետ կա, որը կարևորել ենք ու նաև առաքում ենք այդ տարբերակով, բոլոր պատվերների վրա աշխատակցի անուն ազգանունը փակցված է լինում իր փաթեթով, որպեսզի ավելորդ ժամանակի կորուստ չլինի, մանկան գտնեն, թե ով ինչ է պատվիրել, այսինքն հավանական փաթեթով լանչը առաքումա մարդուն։ Այս կորպորատիվների մասին ունենք նաև արդեն պատրաստի ամանորյա մենյու։ Ամանորյա մենյուն հաստատ հետաքրքրելու է բոլորին, բոլոր կանանց, ովքեր ալարում են, չէ՞։ Չեն ալարում, ուղղակի այս տարի որոշել են մի քիչ հանգստանալ։ Այս տարի, ամեն տարի նույն բանն է, այս տարի որոշել են հանգստանալ։ Ասա Արտակ ջան, ամանորյա մենյուն նույնպես բազմազան է, կարող են կայքի միջոցով և նախնական պատվերներ գրանցել ամսի 29-30-31-ին առաքումներ ստանալու համար։ Հեռախոսի համարներ կնշեք։ 011-707-707 011-707-707 հեռախոսի համարով կարող եք պատվիրել ամանորյա ուտեստներ, սիրելի կանայք։ Այո, կիսապատրաստի ուտեստներ, կանայք, պատվիրեք, բաժանվեք։ Մինչև ժամը քանիսը, շատ կարևոր հարց։ Մենք աշխատում ենք առավոտյան 9-ից երեկոյան 21:00։ Չէ, ամանորյա պատվերները մինչև ժամը քանիսը կընթունեք, կամ որ օրը մինչև։ Մինչև ամսի 25-26-ը կընթունենք պատվերները։ Հասկացա։ Չէ, բաժանվել եք ատակեր Fuzik.am հիանալի ուղակի ծառայություն բոլորի համար։ Մենք օգտվում ենք, խորհուրդ ենք տալիս բոլորին, շատ համեղ էր իրոք, որ փորձած չլնեի, Արտակ ջան, հաստատ չէի ասի, վստահ ասում եմ, փորձեցինք, լավ էր, քիչ էր։ Fuzik.am, մեր բարձր ծափարությունները։ Մեր գործընկերն է Mobile Center խանութների ցանցը, բջջային հեռախոսների վաճառքով զբաղվող ամենամեծ ցանցը Հայաստանում։ Հանդիսանալով Samsung, Apple, Nokia և այլ համաշխարհային բրենդների պաշտոնական ներկրողը Հայաստանում, հաճախորդներին առաջարկում է միայն որակյալ ապրանք, տրամադրելով պաշտոնական երաշխիք անմիջապես արտադրողից։ Գնումները հնարավոր է կատարել նաև առցանց, ինչպես կանխիկ, այնպես էլ ապառիկ տարբերակով։ Mobile Center, երբ ընտրում ես պաշտոնականը։ Թեյդա անգլիական բրենդը ներկայացնում է հատուկ Հայաստանի համար մշակված հայկական թեյերի կոլեկցիան։ Տեսականին բաղկացած է ուրցնանա, չիչխան դեղց և անտառային հատապտուղներ բուրգաձև փաթեթներից։ Թեյերում օգտագործվում է միայն բնական հումք, ալպիական գոտում աճող ուրցնանա և արարատյան դաշտավայրում աճող չորացված մրգեր և հատապտուղներ։ Թեյդա, ջերմացրեք ձմեռային երեկոները Թեյդա թեյերի բազմահամ հավաքածույով։ Լուիզա, վեգա ասելով ինչ ես հասկանում։ Հասկանում եմ էլեկտրոնիկա և կենցաղային տեխնիկա։ Բայց այսուհետ վեգան ներկայանում է նաև նոր ձևաչափով, վեգա հոմ ձևաչափով, և ասեմ, որ մեր տաղավարի այս գեղեցիկ անկյունը հարմարավետ կահավորվել է և ձևավորվել է վեգա հոմի կողմից, այնպես որ վեգա հոմ ապրիր հարմար։ Ի՞նչ ես անում։ Ինչ սենց է հարմար։ Ե՞վ։
Իսկ այժմ Women's Club-ի բեմում շատ սիրված եւ ճանաչված հաղորդման այլ տարբերակը։ Ինչ որտեղ երբ Women's Club-ի բեմում բեմը հարթակում են մեծամասնությունը դեպք հեռավոր գյուղերից մեկը։ Բարիկուն մարդիկ եւ կնիկ մարդիկ։ Այսօր մեր յուղի համար տոնա, քանի որ մենք այսօր խաղալու ենք, հնչի ուր դե եւ խաղը ծափերն կնած։ Արեք, արեք, ակտիվ եղեք, ակտիվ։ Ուրեմն սենց հավաքվել են մեր քեղի դիտակները, դիմավորենք առաջին դիտակին։ 4 կով միանգամից կթող։ Կով կթելու քարակի տափնեքի կաց փորուհի ծովինար ծովինար մտի ծափեր են ուրեմն քարը քան հաղ քարը քարը ծովինար միտը վերանգի ստելավա վերանգի միտը դիմավորենք հաջորդ թիմ գիտությունների մասին շատ հումորներ անող գիտությունների բացեն այո բացեն տրակտորիստ Սիմոն Սիմոն մտի հաղորդաշար Ձեզ Մուրաբաու Գարրիմիս եմ բերե Ապրես լավ ես արել բայց անգրագետ էսի պոլե չուտեսն չի Երենգի տեղըդ Այդ դիր ես հետո վերստեմ Եղա պարոն Յակուբովիչ Ուրեմն դիմավորում ենք Մյուսին Հերիկնոս Բաղդասարյան մտի Հերիկնոս Հերիկնոս Այո, պարոն հաղորդավար։ 4 անգամ խինգ։ 4 անգամ խինգ, պարոն հաղորդավար, կանի 20։ Ահա, մաթեմատիկական գիտությունների դոկտոր Հերիկնոս Բաղդասարյան ծափեր են գնաց։ Մեր հաջորդ մասնակիցը։ Գյուղում 20-ից ավելի տներ քանդած։ Բայց իրացում եմ երկու հարգանի սարքած Աճար մարմին քնոջ մտի քնոջ Ծափի դուրը Հանալ ոտ նստի Աշկո էտա զարմար հա Քնար ինչ կանես ասում Էդե Պարոն հաղորդավոր ձեզ համար ինչ ասեմ մի կիլո պանիր։ Ես խաղից հետո գիտամ։ Ես էլ։ Ինը կանեց։ Կապիտան կամանդիր Փիլոյան Դանիել։ Անաստապա Փրչոտ արծիվ մրցանակի տափնեկի շուշուտ քրտնող կապիտան Փիլոյան։ Հայացողը հաղորդավոր։ Երեկի տեղը։ Եվ այսպես ահ դեր։ Սորի։ Ինչո՞ւ։ Եվ այսպես առաջին փուլ փրցրեք այդ անտերը։ Արա դու քիչ կամաս որ կանեմ հարցս կարդա։ Լավ։ Եվ այսպես ձեր դեմ խախում է Վաչիկ Մելիքսեսյանը կողքի գյուղից։ Հարցը։ Գայիշտը կողքի քինի տակը մեջը գեսեր 400 ծվարկի տրուբա։ Հարց։ Որ գյուղում ես խոսում սենց։ Սկսեք քննարկում են։ Սկսեք քննարկում են։ Էնա շոթի քնիկետի շկարճը հակնեմ։ Դա պուտան այա։ Արդ տա շոթի մեջ գցե գոզա հոտա կա։ Դա փնթի յա։ Արա տենց քննարկում չէ։ Տվածս հարցը քննարկեք։ Ահա հարցը, հարցը։ Կրկնում եմ։ Հարցը, ասա։ Կրկնում եմ։ Գայիշտը կողքի քինի տակը մեջը գեսը 400 ծվարկի տրուբա։ Որ գյուղում են խոսում սենց։ Ժամանակ։ Հա։ Աստարա
աշտրակի կոմա տանում ինձ թվում է։ Ասիս ես ասեցի աշտրակի կոմ ես։ Գազել չի։ Ես ես ասա, հո գազել չի, ճիշտ ասում։ Ես ես ասա, ես ասա, լես հրատացրեք։ Լես միստեր։ Ալես պասե մի ռոպե ժամանակ ունեք, թող մտածեն։ Մտածեք։ Ա, գիտեմ, պրոստը հարակացրեք, թե չես երկրորդ հարգն կարողա չդիմանա անգնա ձեր վրա։ Օհ։ Դա ճիշտ ասում էլի մարդ հարակացրեք, ինձ դեզի հետևը կլիենտ ասպասում։ Ես ասում եմ, ես վիլեն ուրա։ Մի ռոպե, էլի էլա։ Պարոն հաղորդաշար։ Իսկ կարանք զանգանքերով չանենք։ Արա, այսի քո համար ով է ուզում դառնալ միլիոնատեր այն չի, որ զանգես։ Բու արա, հավա 200 դրամ լիցքավորեց եղավ։ Եվ այսպես ժամանակ, ձեր պատասխանը, ով է պատասխանում։ Հարցի կպատասխանա գիտությունների թեկնածու բժիշկը դոկտոր Ռաշվեսի։ Ավիչա, ռիցի։ Հերիքնա, հարնասնակ է։ Հերիքա, հերիքնոս։ Պարոն հաղորդավոր, ես դիտա որ այդպիսի ձևով խոսում են, դա շատ են չգյուղում։ Հանարա, սխալ պատասխան։ Սխալ։ Իսկ հիմա դուզ պատասխանը։ Գայիշտ է կողքի քինի տակը մեջը գեսցե շոր ցատը սվարկի տրուբա։ Սենց խոսում է մեր գյուղի վասպուրն խմած վախտ։ Մոտե։ Հարց ուղարկված Վաչիկ Մելիքսեցյանը հաղթում է 50,000 դրամին համարժեք կարտոլ։ Մեկ սրով օգուտ հանդիսապեսին։ Հաջորդ հարցը, փրցրեք այդ անտերությունը։ Լավ, լավ, պարոն հաղորդավոր։ Եվ այսպես հարց։ Բրիտանացի ո՞ր միապետի քաղաքականության ժամանակ է Իսահակ Նյուտոնը բացահայտել երկրի ձգողականության ուժը։ 10-րոշնի ответ։ Լսում եմ։ Չգիտենք։ Ո՞նց է չգիտեք, արա։ Դեր հավայ ուղեղներին զոր չտանք, հավայ մի ռոպե մտածել, գիտես ինչ։ 10-րոշնի ответի ժամանակ պետք է բութը բաց պահես։ Բութըս բաց է, պրոստը կտրված է։ Մնացել է կոմբայնի տակ։ Ոչ, 2-0 օգուտ հանդիսատեսին։ Եվ այսպես, Հովիկ ջան, պատրաստ ես։ Երաշտական դաթար մեր եթերում գնացինք։ Աբրեք, աբրեք, վերենք եք ձեր տեղերը, ոչ կմեր։ Երրորդ հարցը։ Արա, դուք կարաք մի քիչ կամացի երգեք։ Ասում եմ, երրորդ հարցը։ Երրորդ հարց։ Ա, երրորդ հարցը, ծնողների հարց չի։ Անասուն, հարցը կենաց չի։ Կենա, ես էլ այդպես մտածում։ Ուրեմն ուշադրություն, ձեր հետ խաղում է Ավետ Բարսեղյանը։ Հա, շատ լավ։ Հարցը կարդում եմ։ Մակընթացության արհավիկներում խարխրվող ու խարխրվող տախտակամածիկների օգնության ձեռք մեկնող մկմրիկ արդյոք չի կարողանում դիմակայել կոլեկտիվ վերջին հասարակ ցավերին ժամանակ։ Այս ի՞նչ հարց եք տալի, արա։ Կայֆավատեք էլ։ Ոչ, սխալ պատասխան։ Ճիշտ պատասխան՝ կայֆավատելում Ավետ Բարսեղյանը։ Երեքը ու դանդիսապեսին։ Բրցրեք այդ անտերությունը։ Հայ, բա կետա չգարնք կտտած։ Ես եթե մեխատել ասեցի կամաց, գիշին ձեր գլուխի ճարթեմ։ Լավ։ Ձեր դեմ խաղում է Իլոն Մասկը։ Ով է առաջին մարդը, ով թրել է տեզերք։ Տեզերքը ի՞նչ է։ Լավ, ուրեմն ուրիշ հարց եմ տալիս։ Յուրի Գագարին առաջին մարդն էր, ով ուրա թրել։ Յուրի Գագարին ի՞նչ է։ Ծխելու պաուզա։ Յանի մետ ինչ հարիր, որ մի հատ էլ ծխամ ես։ Ներվայնացա։ Ինչ էլ արագ ես ներվայնանում, պարոն հաղորդավոր։ Ես շամասկամության կվարում է։ Որտեղ մենակ ինքս մեր ցելի գյուղից մեյլ ունի, մենակ իրան են կարում հարցեր ուղարկել։ Սրան մելը չոբանի շենիք մեյլ ուրույա։ Հա, ճիշտ ասաց։ Մեյլ ինչ է։ Շարունակենք։ Դուրա։ Շարունակենք ապեր։ Ձեր դեմ խաղում է Խաչատրյան Ռուզաննան։ Կիսուր Ֆարսոնկա գյուղից։ Հարցը։ Ումից է հղիացել մեր գյուղի Գայանը, եթե նրա մարդը 4 տարի է խոպանում։ Ժամանակ։ Արա, այն օրը դու չես տարաստունը։ Այ, տեսել ես ինձ արա։
Հա, ես գրացել եմ իր աստուն, որտեղ էլեկտրականությունը փչացել էր, գրացել է սարքի։ Յա, էլեկտրականությունը սարքի ծիր, դրան է փչացրել ծիր, հա։ Բայց շատ եմ էլի խնդրեմ օգնի, կրվում է։ Կներես, բայց ես ես ոչ մի բանով չեմ կարող օգնեմ։ Ապուշքո հետ չեմ, ես աստու հետ եմ, օգնի էլի։ Ա, ճիշտ ասում է, դե հաստատ Սիմոնն է, մեր պատասխանն է տրակտորի Սիմոնը։ Արա Սիմոնը ինչ ունի, որ մյաթե հղյանը։ Ոչ, սխալ պատասխան, ճիշտ պատասխան։ Մեր յուղի կայանն հղիացել էր, որովհետև կայֆավատրելում Ավետ Բարսեղյանը։ Ոայ քուայ։ Գործ լավ ու հանդիսատեսին։ Արա այդ Ավետը շատ էս կոմեն կոմանդ։ Հնչեցնում եմ հաջորդ հարցը։ Հնդիկ գրող Ռաբինդրանատ Տագորն ասում է, որ իրեն հաջողություն է բերում իր կոշիկի վրայինն է։ Հարց. Ինչ էր նրա կոշիկի վրա։ Հաշկի ուլունք, հաշկի ուլունքն է։ Հաշկի ուլունք։ Այ ջաս խոզուն հաշկի ուլունք այ մոթա։ Հաշկի ուլունք, հաշկի ուլունքն է։ Արա հաշկի ուլունք ինձ գործ ունի մոթի վրա։ Սինգապուր, Սինգապուր։ Ձյունալ, ձյունալ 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 Եվ այսպես հաջորդ հարցը։ Այսօր մամայիս ծնունդն է։ Կարող է բարեհաճել շուտ տուն գաս, ոշխար։ Աչես ինձի կնի կսագրել, կներեք, ես ինչ պիտի կարծեմ։ Հաջորդը ուղարկել է Իլոն Մասկը։ Էլի, էլի, հա։ Նայեք ուրեմն, կովն ունի 4 պտուկ, պտուկ։ Քանի պտուկ ունեն 4 կովերը միասին, ժամանակ։ Ես հարցին կարա պատասխանի մեր ծովինարը, որտեղ ոնց որ ինքը կովերի մեջ է մեծացել, էլի։ Հավե համեն պտուկներից ոնց որ ինքը լավ է։ Մենք պատրաստենք, պատրաստենք բառը հաղորդիչ հարցը պատասխանա ծովինարը։ Ծովո խզարը։ Կովերի մասնակից։ Պատիվ է, պատիվ։ Ծովո պատրաստ։ Պտուկ, պտուկ։ Հարցը կարդում եմ։ Կովն ունի 4 պտուկ։ Քանի պտուկ ունեն միասին 4 կովեր են։ 19 Սխալ պատասխան, դու անասուն, 16 Է, դե լավ էլի ծովի, դու էլ ասում ես կովերից լավ եմ, կովերից լավ եմ։ Ադե ես կովերից լավ եմ, ուղղակի մաթեմից եմ վար։ Եվ այսպես վերջին հարցը։ Հայ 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 Եթե դու գտնվում ես դաշտում ու փորդ շատ ուժեղ բռնելա, որտեղ կարելի է հոգալ կարիքները, ժամանակ։ Հա, գիտեմ։ Ես էս օկտագար բաների գրքերի մեջ կարդացել եմ Հարակյանի մեջ։ Էսի, որ կայք են ունենում, գնում են հոգում են հաստատ կաֆեներում, մեկի գենտնացումներում, հաստատ։ Աղջի, չես խոսում դաշտում ինչ կաֆե, ինչ գետա։ Էլի, այն Նարուտո, Նարուտո։ Ես արդյոք կարող ա գնան ծառի հետև համել հաճելի։ Աղջի, դու էլի ճկում ես մեկ ծառի հետև։ Ի Դաշտում ծառ չկա, ծառ չկա դաշտում։ Որտեղ են այդու փորը։ Հրա մի րոպե։ Փորը հանում թափ։ Եթե դաշտա, ուրեմն հաստատ տրակտոր կա։ Հա։ Որ է դաշտը հնձի։ Հա։ Ուրեմն կարելա կարիքները հոգալ տրակտրի միջին։ Մեր պատասխանն է տրակտրի միջին։ Ճիշտ ասեմ։ Ճիշտ ասեմ։ Բարո հաղորդաշար։ Ալո։ Ալո։ Փաստորեն դու ես տրակտրիս մեջ մխտրել տղա։ Ես ինչ ես ասում, բարո հաղորդավոր։ Ասեմ։ Ուրեմն դեռ։ Ուրեմն ես ես խաղն կազմակերպել եի, որ հասկանայի, ով է տրակտրիս մեջ մխտրել։ Ուրեմն դու ես։ Եվ այսպես վերջին հարցը։ Վանա Զանել Քուպերնին։ Եկավ ժամանակը շնորհակալություն հայտնելու մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Զարա Խանութների ցանցին դեմս Retail Group Armenia ընկերության։ Իդեպ արդեն հասանելի է Զարա online հարթակը։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Melinne գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար։ Եվ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջանին։
Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, ժամը 21:00-ին, Շանթի եթերում։ Կհանդիպենք։